Ես իրավիճակը Հայաստանում պետք է առանց գունազարդելու ներկայացնել, մենք իրավունք չունենք մեր ժողովրդին խաբելու, պետք է ասենք, որ գտնվում ենք քաղաքական ճգնաժամի մեջ եւ այն իշխանության հիմար քայլերի պատճառով շարունակ խորանում է։ Անգրագետ ոչ քաղաքական, դրանք անդրադառնանք։ Ինչ վերաբերում է գլխավոր շտաբի հայտարարությանը, սրա մասին իհարկե գնահատականներ շատ եղան, ես դրանց պետք է ավելացնեմ մի նոր երես, այսպես ասենք։ Պարզ է, որ իշխանությունը առանց մտածելու, ինչպես բոլոր հարցերում էր, շատ արագ այն գնահատեց ռազմական հրաշրջման փորձ և մեղադրում են զինվորականներին, քանի որ արդեն գենշտաբից ավելի լայն ընդգրկում է ստացել գլխավոր շտաբից, սպայակուտից մեծ քանակության բարձրաստիճան զինվորականներ են միացել և շարունակում միանալ։ Խոսում է այն մասին, որ սահմանադրության 14 հոդվածը արգելում է զինվորականներին, ուրեմն, զբաղվել քաղաքականությամբ և նրանց պարտադրվում է պահպանել քաղաքական չեզոքություն։ Քաղաքական չեզոքության մասին և քաղաքականությամբ չզբաղվելու մասին ես ցանկանում եմ մեր ժողովրդին մի քանի բացատրություններ տալ։ Եթե վերցնում ենք չեզոքությունը, շատ հայտնի է ձեզ, որ աշխարհում կան բազմաթիվ չեզոք պետություններ և կան նույնիսկ չեզոք պետությունների կամ չմիացված պետությունների շարժում։ Չեզոքությունը քաղաքականության մեջ նշանակում է չմիանալ գոյություն ունեցող ճամբարներից որևէ մեկին։ Հատկապես, երբ սառը պատերազմի շրջանում աշխարհում կային երկու ռազմական բլոկներ՝ Վարշավայի և Դաշինքը և ՆԱՏՕ-ն, ապա որոշ պետություններ սկսեցին այդ շարժումը, այն արևելքից եկավ և նույնիսկ եվրոպական մի շարք երկրներ դրան միացան, այսինքն լինել չեզոք ներքին քաղաքականության մեջ նշանակում է չմիանալ գոյություն ունեցող ճամբարներից մեկին քաղաքական։ Այս իմաստով զինվորականները չեզոքությունը չեն խախտել։ Իսկ ինչ է նշանակում չզբաղվել քաղաքականությամբ։ Ուրեմն իշխանության տահասներին պետք է բացատրեմ, նաև նրանք, ովքեր գրավում են կառավարությունում վարչական բարձր պաշտոններ, որ սահմանադրությունը նշում է բազմաթիվ քաղաքական իրավունքներ։ Դրանք ուրեմն վերաբերում են կուսակցություններ ստեղծելուն և դրանց անդամագրվելուն, դրանք վերաբերում են որոշ իմաստով, չնայած դա տնտեսական քաղաքական է, այսպես ասած, արմիություններ ունենալուն, դա վերաբերում է ուրեմն հավաքներ կազմակերպելու իրավունքին, դա վերաբերում է ընտրություններին պասիվ իրավունքը կիրառելուն, այսինքն զինվորական դինելով առաջադրվել թեկնածու և պայքարել ուրեմն ընտրություններում, ասենք ազգային ժողովում կամ նախագահի կամ այլ պաշտոնում գրավելու համար։ Ուրեմն զինվորականները այս թվարկած քաղաքական իրավունքներից որևէ մեկից չեն օգտվում, սահմանադրությամբ նրանք սահմանափակված են և ուրեմն հետևողականորեն, բարեխղճորեն նրանք պահպանում են այս իրավունքներն, անց կողմից մենք ոչ մի խախտում չենք տեսել։ Եվ եթե նրանք իշխանությունից ովքեր մեզ հիմա լսում են, թող ասեն, որ այս զինվորականները պատկանում են այս կուսակցությանը, թող ասեն, որ այս բարձրաստիճան զինվորականները կազմակերպում են քաղաքական հավաքներ, թող ասեն, որ նրանք կազմակերպել են քաղաքական կուսակցություն, թող ասեն, որ նրանք պահպանելով իրենց զինվորական ծառայության մեջ, գտնվելով զինվորական ծառայության մեջ, ուրեմն գնում են ընտրությունների։ Իդեպ ժամանակին Հայաստանում զինվորականները խորհրդարանական ընտրությունների նաև քվյարկելու իրավունք չեն ունեցել եղել, և շատ երկրներում էլ դա սահմանապակ, այսինքն համապետական ընտրություններում նախագահական արվում, կան երկրներ, որտեղ որպիսի զինվորականները առհասարակ չմիջամտեն, նրանց տրվում է քվոտա պարլամենտում, ասում են այսքանը ձերն է, դուք զինվորականներով ձեր, ինչպես համայնքային պոտավորապես մի ընտրություն կանեք, և նրանք ոչ մի այդպիսի ուրեմն իրավախախտում չեն կատարել։ Ինչ վերաբերում է ուրեմն հանրահավաքներին,
Այն, որ ընդդիմությունը հատկապես արտախորհրդարանական ընտրությունը անցկացնում է հանրահավաք, դա բնական է։ Այն, որ խորհրդարանական ընդդիմությունը նույնպես մասնակցում է եւ կազմակերպում է այդ հանրահավաքները, դա նույնպես բնական է, որովհետեւ ազգային ժողովը բան է, անգործության մեջ է։ Գործադուլ է հայտարարել, ազգային ժողովի մեծամասնությունը հայտարել է, որ նրանք չեն կատարում սահմանադրական իրենց լիազորությունները։ Ինչ պետք է անեն ժողովրդի ինտերիալներում, պետք է դուրս գան ժողովրդի հետ ուղղակի շփումների։ Ուրեմն ընդդիմության դիմելը հանրահավաքին, այսպես ասած, ժողովրդին ուղիղ դիմելու եղանակներից օգտվելը շատ բնական է, այսինքն եւ երբեք այդ իրավունքից մեզ ոչ ոք իրավունք չունի զրկելու։ Ոչ ոք չի կարող զրկել։ Կարող են չարախոսել, կարող են բանսարկել, կարող են մեզ վերագրումներ կատարել, բայց այդ իրավունքը մերն է եւ տրված է սահմանադրության։ Բայց ներեցեք, ինչի անում փողոցում իշխանությունը։ Իշխանությունը փոխարեն զբաղվելու կառավարմամբ, կառավարմամբ զբաղվելու։ Զբաղված է փողոցներում թերև գալով։ Թերև են գալիս փողոցներում։ 3 տարի առաջ այդ թերև գալով երիտասարդական ավյուն օգտագործելով, այո, պարոն Սահակյան, մեր մասը փողոցային անկարգություններով, փողոցային անկարգություններով եկան իշխանության, հիմա նույնն են անում։ Դուք գործ չունեք անելու։ Պարապեք, մի լավ ընկեր ունեինք Կամով Արթանյանը, այս դեպքերում հարցնում էր Օղորմիրեն, ասում էր, եթե պարապես արի ասեմ ինչ անես, հիմա ասեմ ինչ անեք։ Պատերը կան ու կան, կարելի գլուխը տալ օրինական թատ պատին։ Այս մարդիկ իսկապես քյալագյոզ են։ Իդեպ գրական հայերենում էլ 20-30-ական թվականներին անցյալ դարի շատ օգտագործվել է։ Սա ավանտյուրիստ բառի թուրքերեն, ուրեմն իրենց հիմա արդեն ավելի հասկանալի կլինի այդ լեզուն օրորի։ Ուրեմն ավանտյուրիստը ինչ է։ Ավանտյուրիստը դա այն մարդն է, որը գնում է ռիսկի, որը գնում է ուրեմն խիզախման, որը գնում է իր կյանքը վտանգի ենթարկելու, գնացած ձեր գնացի հաշվին, այս պարագայում ուրիշի հաշվին, երկրի հաշվին, այլոց հաշվին, ոչ թե որտեվ այդ դեպքում ինքը կգար առաջին պլան, ավանտյուրիստը հետ է քաշվում, մյուսներին մղելով, ոչ թե պատերազմի ժամանակ, բոլորին մղելով պատերազմ։ Եթե ուզում են էքստրիմ են ուզում, թող բարձրանան տանիքներից նետվեն, թող բարձրարկ շենքեր մագլցեն, թող գնան արագած բարձրանան հիմա անանցանելի ճանապարհը, հա։ Բայց ինչ եք դուք ժողովրդին փողոցանում, ինչ եք ուզում ասել ժողովրդին, որ չեք կարող ասել։ Հանրային հեռուստատեսությունը մի քանի միլիոն լսարանով ձեր ձեռքում է, մի քանի հեռուստատեսություններ ունեք, ժողովրդին ուղերձով դիմելու հնարավորությունն է։ Ազատություն ռադիոկանը գնում եք, մի բան բարբաճում եք, էլ պրծում չկա, երբ միացնում ես, այդ ռոլիկը պատտվում է։ Հիմա նրանք ուզում են այդ հայտնի գովազդի եղանակով նորից փորձել։ Մենք էլ չունենք երկիր տալու։ Դուք չեք կարող արդեն, էլ բադ չկա, չեք կարող էքսպերիմենտ անել։ Դուք կորցրել եք 30 տարի առաջ պատերազմում մեր ընկերների զոհությամբ ձեռք բերված բոլոր տարածքները, դուք կորցրել եք Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքը, որի վրա Ադրբեջանը երբեք աչք չի ունեցել, նրա մտքով չի անցել, որ կարող է Շուշին հանձնվել իրեն կամ Հադրութը, դուք կորցրել եք Ղարաբաղի նկատմամբ ընդհանրապես ձեր բոլոր հետաքրքրությունները։ Իշխանության եկան մարդիկ, որոնց համար Ղարաբաղը բեռ էր, այս մարդկանց համար հիմա արդեն Հայաստանն է բեռ դարձել։ Նրանք եկան, գիտեք, յուրաքանչյուր սերնդի մեջ ստահակներ կան, յուրաքանչյուր սերնդ, մեր սերնդի մեջ նույնպես, բայց իշխանության եկան, այս հավաքվեցին այդ ստահակները բոլորը միասին եւ եկան, որոնց համար հայրենիք, լեզու, հավատ, ընտանիք, սեր, պատմության նկատմամբ, հպարտություն։